Առաջին քնությունը հարճակները հայտնի է եւ ավարտվել է նաեւ երկրորդ քնությունը, որը ծավալով ամենամեծն է, դա հայոց լեզվի քնությունն է, մոտ 2000 ուրեմն դիմորդ են հանձնում եւ պիտի արձանագրեմ, որ շատ հաջող անցավ այդ քնությունները, հատկապես ես գոյամ հայոց լեզվի եւ իրականության քնությունից, որտեղ դա ամենախոշոր քնությունն է եւ պիտի արձանագրենք, որ ինչպես անցած տարի, այս տարի ևս թեստերում որևէ թերություն չնկատվեց եւ դրա մի անգամ ևս հաստեմ, որ դրա պատճառը շտեմարաններն էին։ Բողոքարկումները ամսի 3-ի քննության 3 ավարտվեց, գալիս են բողոքները, մենք հիմա վերլուծության փուլում ենք, բայց պիտի ասեմ, հիմնական դրանք ոչ թե բողոքներ են, այլ խնդրանքներ են, որպեսզի երեխաները իբր դալիճում իրեն վատ է զգացել, սակայն չգիտես ինչու չի մոտեցել բժշկին, չի արձանագրել այդ փաստը, եւ դրանք հիմնականում կտրված երեխաներն են եւ խնդրում են, որ թույլ տան երկրորդ անգամ քննություն անցնել, բայց պետք է նշեմ, այն երեխաները, որոնք դալիճից դուր չեն եկել, բժիշկը չի արձանագրել, ֆիքս ամրագրել վատը զգալը, նրանց չի թույլատրվի քննություն անցնել երկրորդ անգամ։ Իսկ նրանք, ովքեր իսկապես պատառոգ են եղել եւ բժիշկը տեղում ֆիքսել է այդ փաստը, նրանք թույլատրվում են երկրորդ անգամ։ Հայոց լեզու գրականության քննության ժամանակ քննակենտրոններից մեկում լույսերն էին անջատվել։ Այո, դա 196 դպրոցում էր, լույսերը անջատվեցին, վթար էր եղել, մինչ այդ մենք խնդրել էին կառավարությունից, որպեսզի հատկապես քննական կենտրոնում ուշադրություն դարձնեն անխափանմատակարարման, բայց սա չնախատեսված դեպքեր ուղղակի շարքից դուրս է եկել մի բլոկ, եւ կառավարությունը, ես դիմեցի զանգեցի կառավարությունը եւ անմիջապես օշատ օպերատիվ կերպով 20 րոպե հետո հոսանքը վերականգնեց։ Պետք է նշեմ, որ դա ավելորդ դժգոհության տեղի չպիտի տա, որովհետեւ լույսերը ընդհանրապես նրա համար են, որպեսզի ներքևում մոնիտորները աշխատեն, եւ ամենավերջում պետք են գալի, որպեսզի քսերոք սարվի եւ երեխային իր պատասխանատու ձեւաթուղթի մեկ օրինակը տա։ Դալիճում ոչ մի աղմուկ չկար, նորմալ ամեն ինչ ընթանում էր, եթե ինչ-որ կասկածներ ունեն 100-100-ավոր երեխաների աչքի առաջ է այդ ամբողջը ընթանում, մոնիտորները արագ միացվեցին եւ ծնողը, չգիտես ինչի ծնողները շատ անհանգստանում են դրա հետ, պիտի կյանքի ամեն ինչ պատահում։ Ուրեմն պիտի նշեմ, որ այո, կենսաբանության գնահատականները անցած տարվա համատած նվազել են, բայց նրանք մոտավորապես նույն կարգի են, ինչ որ անցած տարի մյուս բնագիտական առարկաներն էին՝ քիմիան եւ ֆիզիկան։ Իսկ աշխարհագրության եւ համաշխարհային պատմության գնահատականները չեն նվազել, կտրվողների թիվը մոտ 9-10%։ Միջին գնահատականները 11-ից մինչեւ 13 նորմալի սահմաններում են։ Իսկ 20 ստացողների թիվը 20 ստացողներին ուրեմն համաշխարհային պատմությունից 1-20 ունենք ստացած, աշխարհագրությունից 5-20, դրանց դիմորդների թիվը քիչ են, իսկ կենսաբանությունից 20 ստացել են 1300 դիմորդից, մոտ 27, եթե չեմ սխալվում, 27-26 ստացել։ Լավ արդյունք է։ Դա նորմալ արդյունք է, ցանկալի կլիներ, որ կենսաբանության կտրվողների թիվը փոքրիչ թիվ լիներ, բայց պիտի նշեմ, որ դա մրցույթին ոչ մի ազդեցություն չունենա։ Սպասելի արդյունք է։ 25%-ի չափով ծածել դա նախորդ տարի։ Նախորդ տարի կենսաբանության ուրեմն թեստերը ես բազմից նշեցի, որ բավականաչափ հեշտ էին համատած այլ բնագիտական առարկաների հետ, որը որոշակի անհավասարություն էր ստեղծում դիմորդների շրջանակներում։ Այս տարի կարծում եմ, որ բոլոր բնագիտական առարկաները, որոնք հանձնում են բժշկական համալսարանում, դրանք նույն պարտությամբ կլինեն։